նման շոքեր բարբերաբար դիտվում են, և նույնիսկ նախորդ օրերին գրանցված ջերմաստիճանները դեռևս չեն գերազանցել երբևէ գրանցված, այսինքն բոլոր դիտարկումների ընթացքում եղած առավելագույն արժեքները. Նմանատիպ եղանակը կպահպանվի առաջիկա, ուրեմն 3-4 օրերին, այնուհետև սպասում է օդի ջերմաստիճանի աստիճանական էական նվազում։ Մինչև այժմ չի գերազանցվել մայրաքաղաքում առավելագույն ջերմաստիճանը 38.9 աստիճանը։ Մեղրիում, Սյունիքի հովիտներում, որտեղ ընդհանրապես Հայաստանի ամենաբարձր ջերմաստիճանն է գրանցվել 2007 թվականի հուլիսի 17.43.1 աստիճան, այս օրերին չի գերազանցել 36 աստիճան։ Նվազագույն ջերմաստիճանը բավականին բարձր է, մայրաքաղաքում 22-ից 24 աստիճանի սահմաններում է։ Այսօր օդի ջերմաստիճանը չի գերազանցի 38 աստիճանը մայրաքաղաքում, վաղը ջերմաստիճանը կբարձրանա 1 աստիճանով, կլինի 39 աստիճան, ամսի 10-ին 11-ին սպասվում է առավելագույն ջերմաստիճանը 38-ից 40 աստիճանի սահմաններում։ 12-ին ջերմաստիճանը կնվազի 38-39 աստիճան, արդեն ամսի 13-ին կունենանք 35-36 աստիճան, դրանից հետո դարձած սպասում են ուրեմն ջերմաստիճանի նվազում։ Մինչև ամսի 13-ը ներառյալ տեղումներ հանրապետությունում չեն սպասվում, օդի ուրեմն արդյունավետ խոնավության պաշարները հողում նվազել են, հասել են մինչև իրենց նվազագույն արժեքներին։ Ջերմաստիճանը չափվում է օդերևութաբանական փակ տնակում 2 մետր բարձրության վրա ամբողջ աշխարհում, և դա համարվում է օդի ջերմաստիճանը։ Հողի մակերևույթի ջերմաստիճանը, ուրեմն ինչ եք կարծում, Արարատյան դաշտում ինչքան կլինի Երևանում? 63-ից 67-ից 70 աստիճան։ 11-ը ամենաշոգ օրն է, ուրեմն մայրաքաղաքում սպասվում է 39-40 աստիճան, 39-40 աստիճան, Գեղարքունիքում, Սևանի ավազանում ջերմաստիճանը կարող է հասնել մինչև 30-32 աստիճանի, ջրի ջերմաստիճանը 22 աստիճան։